Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում արտակարգ ռեժիմով, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Արցախի նախագահի աշխատակազմից այսօր հայտնեցին, որ ընդունում են ռուսական խաղաղապահ առաքելություն իրականացնող զորակազմի հրամանատարության առաջարկությունը կրակի դադարեցման վերաբերյալ։ Ռուս խաղաղապահներն առաջարկել են դադարեցնել ռազմական գործողությունները ժամը 13-ից, ռուսական խաղաղապահ զորախմբի վերահսկողության գոտուց դուրս բերել զինված ուժերը, լիակատար զինաթափել պաշտպանության բանակը, իսկ ծանր տեխնիկան հանել Արցախի տարածքից հետագա ոչնչացման նպատակով դուրս բերել Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, վաղը և լախում քննարկել Լեռնային Ղարաբաղի հայերի վերաինտեգրման իրավունքների և անվտանգության ապահովման, ինչպես նաև Ադրբեջանի սահմանադրության շրջանակներում Լեռնային Ղարաբաղի բնակչության կենսագործունեության ապահովման հարցը։ Տաղավարում ինձ հետ է Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանը։ Ողջույն։ Պարոն Բաբաջանյան, նախ այս տեղեկատվության և առհասարակ կատարվածի մասին, հա, ձեր մեկնաբանությունը, սա ինչ նպատակներ է հետապնդում, ինչի կարող է բերել և առհասարակ ինչ տեղի ունեցավ այսօր։ Նախ ավելի հետ պիտի գնանք և մոտ երկշաբաթյա զարգացումներին պիտի անդրադառնանք, որոնք հարուցվեցին Արցախում և որը ավարտվեց իշխանության փոփոխությամբ, նախ ազգային ժողովի նախագահը Արթուր Թովմասյանը հրաժարական տվեց, նրան փոխարինեց խորհրդարանի ամենափոքր խմբակցության ներկայացուցիչը Դավիթ Իշխանյանը, և ապա այդ ամենը հասավ նրան, որ Ռուբեն Վարդանյան, Բակո Սահակյան, Արկադի Ղուկասյան այս հանցավոր շրջանակը հասավ նրան, որ միակ լեգիտիմ ըստեյության իշխանության կրողը Արայիկ Հարությունյանը հրաժարական տվեց և նրան փոխարինեց Բակո Սահակյանի դրածոն ուղակի Սերժ Սարգսյանի խամաճիկը, այդ Սամվել Շահրամանյանը, և փաստորեն պաշտոնամուտի 10-րդ օրը ստորագրվեց կամ այս համաձայնությունը ձեռք բերվեց։ Ինչ հնարավորություններ կային մինչև հիմա, օրինակ տարի ու կես առաջ, մի տարի առաջ, դրանք շատ ավելի շահեկան հնարավորություններ էին ստեղծում Արցախի համար, ավելի արժանապատիվ, ավելի պատվաբեր դուրս գալու։ Արցախցիներից միայն մի բան էր պահանջվում՝ զինվել խիզախությամբ, պատասխանատվություն վերցնել և գնալ սեփական ճակատագրի շուրջ քննարկում հարուցել, ծավալել Ադրբեջանի հետ։ Մենք հիշում ենք, որ առաջի օրից կշտամբանքներ էին ուղղվում Երևանի նկատմամբ, որ Երևանը մեզ մենակ է թողել և մեզ ուղարկում է Բաքվի հետ երկխոսության, այն ինչին հիմա իրենք արդեն համաձայնում են փաստորեն և լախում անել, սա բոլորովին այլ իրավիճակ է։ Սա նույնիսկ այն հրավերից ավելի ստորացուցիչ է, որ արվել էր Ադրբեջանի կողմից Բաքվում քննարկում ծավալելու։ Այդ 4 առաջարկը։ Ես ավելի ուզում եմ կենտրոնանալ հատկապես այն առաջարկի վրա, որի վերաբերյալ չի խոսվել գրեթե երբեք, իսկ դա մի առաջարկ էր, որը քննարկվում էր Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանի միասնական հայրենիք խմբակցության առաջնորդի և Ադրբեջանի միջև։ Եվ ես հիմա ուզում եմ բացահայտել մի շատ կարևոր դրույթ, որ Ադրբեջանը ուղիղ երկխոսելու դեպքում Ստեփանակերտի հետ պատրաստ էր քննարկել ընդհուպ միջև ինքնավար հանրապետության սեփական համեստ գվարդիայով ներքին գործերի և արտակարգ իրավիճակների այսպես ուժերից կազմված վարձայով և բավական լայն ինքնավարության այսպես տարերով, որոնք անպայմանորեն պիտի նաև համաձայնեցվեին և երաշխավորվեին միջազգային մեխանիզմներով։ Այ սա էր, որ թույլ չտվեցին Արցախի այս դավադիր դավաճանները, Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը, Ռուբեն Վարդանյանը և նրանց տերերը Հայաստանում, Ռոբերտ Քոչայանը և Սերժ Սարգսյանը և նրանց մոսկովյան տերերը, որ Արցախի և Բաքվի միջև
ոչ մի պարագայում տեղի չունենա ուղի խոսակցություն, և դրանով պաստորեն ռուսների առասարակ և ներկայությունը, և նրանց միջնորդությունը անհնար կդարձներ. Առնվազն սա ինչի պիտի տեղի ունենար, փարուխի իրադարձությունները, ես խծաբերդի մասին նույնիսկ չեմ ուզում խոսել, առնվազն նշան էին, որ ռուսները այլ առաքելություն չունեն Արցախում, բացի իրավիճակը հասցնել այս իրավիճակին և միջնորդ դառնալ այսպիսի խայտառակ փաստաթղթի Հայաստանի, Արցախի, հայ ժողովրդի համար, այսպիսի նվաստացուցիչ փաստաթղթի համաձայնեցման համար. Առանցքային երկու հանդիպումները, որ Միացյալ Նահանգները փորձում էր կազմակերպել Սոֆիայում և Բրատիսլավայում, ևս ուղիղ երկխոսություն էր ենթադրում, և երրորդ երկրում անցկացվելիք այդ հանդիպումը ահռելի հնարավորություն էր բացում Արցախի համար օրակարգի շատ ավելի լայն տարեր, հարցեր քննարկել, որոնք կարող էին դուրս լինել օրինակ ինտեգրացիայի պարտադիր այն հարցերի շրջանակից, որը դրվելու է մեր սեղանին և լախում վաղը։ Եվ ինչու է սա կարևոր, եթե այդ հանդիպումները տեղի ունենային Միացյալ Նահանգների նախաձեռնությամբ Սոֆիայում և Բրատիսլավայում, միջազգային մեխանիզմները արդեն կսկսեին աշխատել։ Եվ ինչի էր պետք մերժել Միացյալ Նահանգներին և հարցը բերել այստեղ հասցնել, որպեսզի առանց ռուսական միջնորդության որևէ խոսակցություն, որևէ երկխոսություն տեղի չունենա Ստեփանակերտի և Բաքվի միջև, և դուք պիտի հիշեք, թե ինչպես էր Զախարովան ոռնում Միացյալ Նահանգների կողմից Ստեփանակերտին արված առաջարկի վերաբերյալ, նշելով, որ իբր Ստեփանակերտը որոշել է ահաբեկչական հարցակում իրականացնել Արցախի տարածքում, որպեսզի ստիպի Ստեփանակերտին գնալ երրորդ երկրում հանդիպման, ուրեմն Բաքվի և Ստեփանակերտի ուղիղ երկխոսության մասին, և զգուշացրել էր, որ Ռուսաստանը ոչ մի կերպ թույլ չի տա այդպիսի խոսակցություն առանց իր ներգրավման և իր մոդերացիայի։ Ըստ էության, մենք եկանք հասանք մի վիճակի, որտեղ ռուսական խաղապահ կոնտինգենտը կուշտ վերջի 9 ամիսներին ամեն օր կերած խմած, ուրեմն չգիտենք ինչով են զբաղված եղել Արցախի տարածքում, հաստատապես անվտանգություն ապահովելու որևէ այսպես գործառույթ չեն իրականացրել, մենք այս ամբողջ ընթացքում ոչ միայն սովահար լինող ժողովրդի ականատեսն ենք եղել Արցախի տարածքում, այլև հրադադարի խախտումները, կեղծ այսպես տեղեկատվությունը Արցախի պաշտպանության բանակի կողմից սանձազերծվող ինչ-որ դիվերսիոն, տարբեր հաղորդագրություններ դիվերսիոն հարձակումների և ականապատման վերաբերյալ, որի վերաբերյալ նաև պաստորեն նախորդ օրը նախորեին տեղի ունեցած պաստորեն ամբողջ այս լայնածավալ հարցակումը, որը ծրագրվել էր բնականաբար շաբաթներ շարունակ, որտև կուտակումները անընդհատ շարունակվում էին, առիթ հանդիսացավ այդ ականների վերաբերյալ պայթած մեքենան, որը 6 ադրբեջանցի ուրեմն զինվորի սպանվելու պատճառ դարձավ։ Կասկած չունեմ, որ այդ միջադեպը ևս ռուսներն են կազմակերպել, որպեսզի ուրեմն ռուս-ադրբեջանական և ռուս-թուրք-ադրբեջանական այս պլանը կարողանան ուրեմն կյանքի կոչել։ Սա էլ իր հերթին ինչու արագացվեց, որտեղ անցյալ շաբաթ Միացյալ Նահանգների սենատում տեղի ունեցած քննարկումը, որտեղ արդեն ոչ միայն օրենսդիրների մակարդակով, այլև գործադիր իշխանության, արտաքին քաղաքական պատասխանատու, ուրեմն մեր տարածաշրջանի համար պատասխանատու Միացյալ Նահանգների փոխպետքարտուղար Յուրի Քիմը հայտարարեց, որ մենք չենք հանդուրժի զինված հարձակում ուրեմն Արցախի նկատմամբ և չենք թույլ տա էթնիկ զտում։ Ռուսները ցույց տվեցին, որ դրության տերը իրենք են, և իրենք են որոշում, թե ինչ տեղի կունենա, և որքան էլ Ադրբեջանի համար դժվար էր այս գործողության գնալ, որտեղ բարեմուտքի հստակ ճնշումը կար, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ Ստեփանակերտի հետ համախոհաբար, համագործակցելով
ուրեմն տեղի ունեցավ այդ հայտնի սադրանքը, այդ պայթյունը, որի հետևանքով զոհեր են եղել պաստորեն ադրբեջանական կողմից, ուրեմն հարուցվեց այդ լայնածավալ ագրեսիան, բայց որ ավելի վտանգավոր է այս տեքստում տեղ գտած հիշատակումներն են Հայաստանի վերաբերյալ եւ Հայաստանի զինված ուժերի հիշատակումը ուղակի խոսում է այն մասին, որ այս դավաճանների խումբը իրենց հետևից պատրաստ են Հայաստանը կրակի մատնել, որ ռուսների փաստորեն կազմած այս տեքստը, որին համաձայնել է Ստեփանակերտը, վաղը ՄԱԿ-ի ամտանգության խորհրդում հարուցվող նիստի ժամանակ Ադրբեջանը ի ցույց է դնելու, որ հայերը խոստովանել եւ ընդունել են, որ Հայաստանը այսքան տարի 2021 թվականի օգոստոսից ի վեր սուտ է խոսել միջազգային հանրության առջև եւ ստախոս իշխանություն է Հայաստանի իշխանությունը, ամբողջությամբ լեգիտիմացնելու է իր նախորի եւ այսօրվա գործողությունները այդ զոհերով, վիրավորներով եւ այն արհավիրք հիշեցնող տեսարանները, որ մենք երեկ եւ այսօր ականատես ենք Արցախից, եւ արդյունքում դժվար է նույնիսկ ակնկալել, որ մենք վաղը ՄԱԿ-ի ամտանգության խորհրդում մեզ համար կարող ենք շահեկան որևէ հերանկար ակնկալել։ Այն դեպքում, երբ հարուցողը այդ արտահերթ նիստի, նույնիսկ Հայաստանը չի, այլ Ֆրանսիան, ՄԱԿ-ի ամտանգության խորհրդի մշտական անդամը, որը ավելի ծանրակշիռ նշանակություն էր տալիս այդ նիստին, եւ ըստ էության Ռուսաստանը վաղը կրկնելու է այն, ինչ ասում է Պեսկովը, որ Ադրբեջանը իր տարածքում իրականացնում է այն, ինչ օրինական գործողություններ են, եւ փաստորեն ամբողջ օրը մենք տեսնում ենք Ռուսաստանի տարբեր պաշտոնյաների կողմից սպառնալիքներ, որ սրանով չի ավարտվել, եւ հակառակը, ես կարծում եմ, որ այս հայտարարությունը, որի տակ մտնում են ամբողջ Արցախի քաղաքական եւ ռազմաքաղաքական ղեկավարությունը, որտեղ ըստ էության նրանք ամբողջությամբ պատասխանատու են, նրանք ներկա են գտնվել Վաղարաբոցյան ամտանգության խորհրդի այսպես կոչված նիստում, որտեղ բոլորն են ներկա եղել, նախկին այսպես այդ նախագաներից սկսած հիմնական դերակատարները քաղաքական ներկապնակի, բացի ուրա միակ ընդդիմադիր ֆրակցիան, երկրորդ ֆրակցիան ներկայացնող այդ ֆրակցիայի առաջնորդ Սամվել Բաբայանից։ Իսկ այս ամենը վկայում է այն մասին, որ Ռուսաստանը թույլ չի տալիս, որպեսզի Արևմուտքը, Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան ՄԱԿ-ի ամտանգության խորհրդում ծավալեն MPC քննարկում, որը ի վերջո կարող է հասնել բանաձևի կամ հայտարարության կամ ընդհուպ միջև պատժամիջոցների, եւ ինքը ամբողջությամբ որպես ՄԱԿ-ի ամտանգության խորհրդի նաեւ մշտական անդամ իր պաշտպանության տակ է վերցնում Ադրբեջանին, այսպիսի տեքստ օրինակ առաջարկելով այն իշխանությանը, որը ինքն է իր համար ընդունելի է եղել, եւ ինչպես նշեցի, երկու շաբաթ առաջ փաստորեն տեղի ունեցած գործընթացները, որի արդյունքում այդ կամազուրկ Արայիկ Հարությունյանը հրաժարական տվեց, շատ լավ իմանալով, թե ինչ գործընթացներ են սպասվում, եւ ճողոպրեց ըստ էության պատասխանատվությունից։ Բայց այստեղ շատ ավելի ուրիշ մի խնդիր կա, որ վերջին 10 օրվա ընթացքում գործող իշխանությունները Արցախի ամբողջությամբ կտրել էին իրենց կոմունիկացիան Երևանի հետ։ Եվ Երևանը այն բոլոր հուսադրող, նույնիսկ այս աղետալի իրավիճակում նշանները, որոնք արկա էին, եւ մենք Արևմուտքից ստանում էինք այդ աջակցությունը, բայց մեզ պետք էր, որ Ստեփանակերտը ինչ որ կերպ արձագանքի, Ռուսաստանը այնպիսի իշխանություն էր բերել այլևս Ստեփանակերտում, որ նույնիսկ այդ նախկինում զուսպ կոմունիկացիան նույնիսկ հիմնավոր կերպով վերացել էր, ու սա նաև փակում է առաջիկայում Արցախի շուրջ որևէ միջազգային ներգրավվածություն, որևէ հնարավորություն, իսկ ես դեռ տեսնում եմ այդպիսի կարելիություններ, ահռելի հնարավորություններ, դեպ ասեմ, որ Կոսովոն շատ ավելի վատ իրավիճակում էր
Բայց այնտեղ ազգային իշխանություններ էին, որոնք արդեն սարեր էին բարձրացել, բայց Կոսովոն ուրեմն դիմադրում էր, եւ ես ուզում եմ հասկանալ, եթե Արցախի պաշտպանության բանակի տրամադրության տակ դեռ կար սպառազինություն, որը պիտի հանձնեիք ռուսներին, նրանք էլ պիտի ոչ թե ուտիլիզացնեն, ի դեպ ասեմ, այլ հանձնելու են Ադրբեջանին եւ մի ռազմավարել ցուցադրելու են Բաքվում Արցախից տարված զենքը, սրան էլ պիտի պատրաստ լինենք, բայց եթե կար այդ զենքը, ինչի՞ չէիք դիմադրում, ինչի՞ միջև վերջ չէիք կռվում, մի բանի համար, որ վաղվա նիստում իրենք պատրաստ լինեն այլևս ոչ թե արդարանալ կամ արդարացնել Ադրբեջանին եւ Ադրբեջանի գործողությունները, այլ որ իշխանությունները Արցախի ընդունել են կապիտուլացիան, եւ ամենակարևորը Հայաստանի մեղսակցությունը էս ամեն ինչում կարողանան ի ցույց դրեն, եւ Հայաստանի մեղավորությունը կարողանան ի ցույց դնեն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, եւ սրա տակ կա մեր այսպես կոչված դավադիր Արցախի իշխանությունների համաձայնությունը։ Ահա թե ինչու պետք չէր դիմադրել, ահա թե ինչու այսքան արագ ավարտվեց ամեն ինչ, որովհետև արագ դրվեց նիստը, ամսի 21-ին դրված նիստը անվտանգության խորհրդի, որտեղ Ռուսաստանը կրկնելու է այն, ինչ ասում է Մարիա Զախարովան, Պեսկովը, Պետդումայի պատգամավորներ, արդարացնելով ամբողջությամբ Ադրբեջանի գործողությունները եւ ամենավերջին ստորագույն հայտարարությունները անելով Հայաստանի եւ Հայաստանի օրինական իշխանությունների հասցեին։ Հայաստանի Հանրապետության անունը այդ համաձայնության մեջ մատնանշելուց խոսեց նաեւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր տեսաուղերձում եւ նաեւ ասաց, որ Լեռնային Ղարաբաղի դեմ ադրբեջանական հարձակումը նաեւ միտում ուներ Հայաստանի Հանրապետության ներքաշել պատերազմական գործողությունների մեջ։ Հայաստանի Հանրապետության անվան մատնանշումը պահպանում է Հայաստանին ռազմական գործողությունների մեջ ներքաշելու կամ Հայաստանի դեմ սկսելու ռազմական գործողությունների հավանականությունը։ Այո, կա այդպիսի սպառնալիք, եւ Ադրբեջանը ամեն կերպ փորձելու է նաեւ միջազգային հանրությանը ցույց դնել, որ այսքան ժամանակ Պաստորեն Հայաստանը շարունակել է զինված ներկայություն ունենալ իր տարածքում, ընդհուպ մինչեւ այն հայտարարությունից հետո, երբ Պրագայում Պաստորեն Հայաստանը արեց, դրանով Պաստորեն իր համերաշխությունը ցույց դնելով այն երկրների նկատմամբ, ովքեր ճանաչում են եւ աջակցում են Հայաստանի տարածքային ամբողջականության ուրեմն հիմնարար սկզբունքը, Պաստորեն նրանց է փորձելու ուրեմն համոզել, որ Հայաստանը նրանց ստել է եւ փորձելու է հարուցել գործընթացներ արդեն Հայաստանի տարածքի նկատմամբ։ Այստեղ իհարկե չափազանց կարեւոր է այն խոսակցությունը, որ ծավալվել է Ռուսաստանի պաշտպանության նախարար Շոյգուի եւ Իրանի ռազմաքաղաքական ղեկավարության միջեւ, բայց մենք պիտի հասկանանք, որ Թուրքիայի նախորդին արած հայտարարությունը Էրդողանի եւ Ռուսաստանի ձգտումները շարունակում են խիստ թարմ եւ այսպես կենսունակ մնալ միջանցքը բացելու ուղղությամբ, Հայաստանը դիմակայելու։ Այստեղ շատ էական է հասկանալ Իրանի հետ մեր հարաբերությունները, իհարկե հայտարարություններից մենք կարող ենք վստահաբար ասել, որ Իրանը չի նահանջում իր դիրքորոշումից, որ պիտի շարունակի սահմանը Հայաստանի հետ պահել, բայց մենք հասկանում ենք նաև, որ այն ահռելի ճնշումը, որ կա այս խնդրով, համաժամանակի այսպես եւ Իսրայելի կողմից, եւ Թուրքիայի կողմից, եւ Ռուսաստանի կողմից, Իրանը ի վիճակի չի լինելու այս ճնշմանը դիմանալ, թե քաղաքական, դիվանագիտական իմաստով, եւ թե նաեւ եթե ուրեմն այդտեղ որևէ գործողություն մեկնարկի։ Հայաստանը բնականաբար ի վիճակի չի լինելու սրան որևէ կերպ պատասխանել, մանավանդ որ Մեղրիում 2020 թվականի պատերազմից հետո Ռուսաստանը իր գործողությունների համար եւ այդպիսի հնարավոր ռազմական ուրեմն գործողության
մասնակցելու համար ռազմաբազա է այնտեղ կառուցել։ Եվ որի վերաբերյալ վերջերս վարչապետը նաև մամուլի ասուլիսից տեղեկացավ, ասաց, որ կուսումնասիրենք, բայց վստահ եմ, որ Հայաստանի իշխանությունները գիտեն, որ Ռուսաստանը իր ազդեցությունը եւ իր վերահսկողությունը այդ միջանցքի վրա պահպանելու համար, ինչպես ըստ իրենց նախատեսված է նոյեմբերի 9-ի փաստաթղթում, այնտեղ ռազմական հսկա ներկայությունը իր համար ապահովել։ Այստեղ շատ կարևոր է, թե մենք ինչպես կկարողանանք մեր աշխատանքը եւ գործողությունները համակարգել արևմուտքի հետ, ինչ ձևով եւ ինչ ինտենսիվությամբ ենք մենք հիմա աշխատում արևմտյան մեր գործընկերների հետ, բայց միաժամանակ թե կարևոր է, թե մենք ինչ ենք այս պահին անում երկրի ներսում, օրինակ ինչու ազգային ժողովը Երևանից չի հավաքվել եւ Ադրբեջանի գործողությունները դատապարտող հայտարարություն արել, ինչու մինչեւ հիմա առնվազն պետաիրավական հանձնաժողովը Հռոմի ստատուտի վավերացման քննարկում չի հարուցել, ինչու հարցը չի մտել արտահերթ կարգով, օրինակ ազգային ժողովով, եւ ինչու առհասարակ ամենաբարձր մակարդակով Արցախում տեղի ունեցող այս զարգացումների համատեքստը, նաև դիտարկելով, որ արցախահայության անվտանգության, ֆիզիկական անվտանգության համար պատասխանատու երկիրը հրաժարվում է իր գլխավոր գործառույթից, դա նշանակում է, որ Հայաստանը ինքը այլևս դրա այդ երկրի ներկայության ոչ կարիքը ունի, ոչ էլ այլևս ծառայության, այսպես կոչված, որովհետև Ռուսաստանը իրականում գործում է հարազատ և համահունչ այն համաձայնագրի, որ կնքվել է 2022 թվականի փետրվարի 23-ին Ռուսաստանի և Ադրբեջանի միջև, իդեպ ուկրաինական պատերազմի նախորեին, որտեղ ամբողջ այդ համաձայնությունը Հայաստանը կազմակերպելու և Հայաստանը ոչնչացնելու մասին է, որովհետև այն պարտավորությունները, որ փոխադարձաբար այդ երկրները իրար նկատմամբ ստանձնել են, առնվազն Հայաստանի տարածքում ռուսական ռազմական ներկայությունը կարող ենք վստահաբար ասել, որ մի բանի համար է, որպեսզի Հայաստանի տարածքում կատարվող ամբողջ տեղեկատվությունը, այդ թվում նաև գաղտնի ինֆորմացիան, կոորդինատներով ամբողջությամբ փոխանցվեն Ադրբեջանին, իսկ դա ոչ թե ապօրինի որևէ գործողություն է, այլ բխում է այն համաձայնագրի ոգուց, որ ուրեմն կնքվել է Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Սա էլ մեկ այլ սպառնալիք, եւ որին մենք պիտի պատասխանենք համարժեքորեն, ես կարծում եմ, որ այլևս որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ ավելի մեծ սպառնալիք, քան ռուսական ներկայությունն է Հայաստանում, իդեպ տարբեր այսպես համաձայնագրերի համաձայն, այդու հապկի հայ-ռուսական համաձայնագրերի սահմանային անվտանգության ապահովման եւ այլն, այս իմաստներով ուրեմն ավելի ու ավելի նրանց ներկայությունը, այդու նաեւ Գյումրի 102-րդ ռազմաբազան, նշանակում է, որ ահռելի մեծ վտանգ է հենց Հայաստանի ներսում, եւ չի բացառվում, որ դուք ներքահաղական զարգացումների մասին եք խոսում, դրանք ներքահաղական ամբողջ այս խմորումները, որ նախորդին մեկնարկեցին կառավարության շենքի շուրջ, համակարգվում են Ռուսաստանի կողմից, եւ չի բացառվում, որ Ռուսաստանի նաեւ այդ ռազմական ներկայության ինչ-ինչ սորաբաժանումներ ուրեմն ներգրավվեն այդ գործընթացներում։ Այդ թվում, օրինակ, օրերս հիշում եք հավանաբար Վագներական, այսպես խմբավորման մասին էր խոսվում, Էրեբունի օթականի մասին, օթականը, այո, թե ինչ է կատարվում նաև այնտեղ, Ռուսաստանը Ուկրաինայում հատել է միջազգային իրավունքի, միջազգային կարգի բոլոր հնարավոր կարմիր գծերը, եւ կորցնելու բան մեծ հաշվով չունի, եւ ժամանակային իմաստով մենք չափազանց վտանգավոր մի հանգրվանում ենք հայտնվել, որտեղ ստեյության ի հայտ է գալիս մի իրողություն, որտեղ օրինակ Ռուսաստանի անվտանգության խորհրդի նախագահի տեղակալը, Ռուսաստանի նախկին նախագահը կարող է օրինակ այդպիսի սպառնալից
հայտարարության հանդես գալ։ Նրա օգնականն էլ այսօր կարող է օրինակ վկայաբերել հայ-ռուս ժողովրդի առաքելության մասին հիշատակել, որ ուրեմն Ռուսաստանի բոլոր թշնամիները պետք է դուրս վռնդվեն Հայաստանի տարածքից և Ռուսաստանը պետք է շարունակի իր առաքելությունը իրականացնել։ Անկախ նրանից դա այլևս ինչ Հայաստան կլինի, ինչ սահմաններով կլինի, Հայաստանը չպիտի լինի առհասարակ որպես անկախ միավոր և անկախ դերակատար, այս սա է, որ Ռուսաստանը ունենալով Ադրբեջանին որպես բուտ գործիք, ուրեմն օգտագործել և օգտագործում է ըստ էության 2020 թվականի պատերազմը հարուցելով, Հայաստանին զրկելով դրա պատերազմից հետո պաշտպանվելու դիմադրող հականությունը պահելու հնարավորությունից, ամբողջ սպառազինությունը ըստ էության կազմականդված, ոչնչացված է, ուկրաինական պատերազմից շատ առաջ փող ստանալ Հայաստանից զենքը չուղարկել Հայաստան, պատերազմից հետո հիմնավորել, որ մենք այլ առաջնահերթություններ ունենք ուկրաինական պատերազմի, այդ հիմնավորմամբ չտալ, բայց երբեք թույլ չտալ, որ Հայաստանը ոտքի կանգնի, ծնկած վիճակից կարողանա ուրեմն շտկել իր մեջքը և ուրեմն հակառակորդի հարվածներին դիմակայել։ Ակնհայտորեն, այլևս պետք է ֆիքսել, որ Հայաստանը ոչ թե երկու, այլ այսպես երեք ոխերի թշնամիների մասին պիտի մտածի, որոնցից երկուսը այնքան սարսափելի չեն Ադրբեջանն ու Թուրքիան, որքան Ռուսաստանը, որտեղ Ռուսաստանը Հայաստանի ներսում է գտնվում և Հայաստանը ունի պարտավորություններ Ռուսաստանի նկատմամբ, Ռուսաստանը ունի պարտավորություններ այսպես կոչված Հայաստանի նկատմամբ և այդ պարտավորությունների մեջ բազմաթիվ սողանցքներ կան, որոնք թույլ կտան և կլեգիտիմացնեն օրինակ Ռուսաստանի գործողությունները նաև Հայաստանի տարածքում։ Այդ թվում կա օրինակ ՀԱՊԿ-ի շրջանակիցներ արագարձականքման օրինակ գործողություն, որը ներքին անկայունության ուրեմն ժամանակ է գործարկվում։ Եվ այո, չի բացառվում, որ օրինակ ՀԱՊԿ-ը այդպիսի որոշում կայացնի, անկախ նրանից Հայաստանը, Հայաստանի իշխանությունները ինչպես կարձագանքեն, որոշեն օրինակ այդպիսի գործընթացներ հարուցել։ Ես կարծում եմ, որ այս պահին ամենաէականը սառնասրտությունն է, որով պիտի առաջնորդվի Հայաստանի իշխանությունը, ոչ մի դեպքում չպետք է կորցնել հավասարակշռությունը։ Ես այդպիսի որոշ տրամադրություններ եմ նշմարում ու շատ ուզում եմ, որպեսի մենք նաև քաղաքական դերակատարները Հայաստանի այդ ուժը կարողանանք փոխանցել, անկախ մեր բոլոր տարաձայնություններից և տարակարծություններից, այս պահին միակ Հայաստանը ներկայացնող և Հայաստանի շահերը ներկայացնող իշխանության ներկայացուցիչներին, որպեսի նրանք արժանապատվորեն շարունակեն իրենց գործառույթը իրականացնել։ Միաժամանակ կարծում եմ, որ պետք է անհապաղ Արցախի իմ նշած դերակատարների առհասարակ ակտիվները, հայաստանյան ակտիվները պետք է կալանքի տակ առնվեն, առհասարակ Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը, Արայիկ Հարությունյանը ահռելի ֆինանսական կապիտալ ունեն Հայաստանում և նրանց ամբողջ ունեցվածքը պետք է կալանքի տակ դրվի և ուրեմն ըստ անհրաժեշտության Հայաստան տեղափոխված արցախահայերի կարիքները պետք է այդ միջոցներով ուրեմն նաև հոգալ։ Դավաճան պատգամավորների հետ կապված պետք է շատ խիստ վարվել Արցախի ազգային ժողովի դավաճան պատգամավորների, նրանք այս կամ այն կերպ տարբեր թելերով, ես յուրաքանչյուրի վերաբերյալ դոսյեներ ունեմ, տարբեր բանկերում ահռելի ունեցված ունեն, հարազատներ ունեն, բանկերի նախագահներ են,
հսկա ֆինանսական ուրեմն նաև ակտիվների ընտիրապետում, նրանց եւս պետք է, կարծում եմ, արագ պետք է Հայաստանի ազգային ամենատարածքային ծառայությունը պետք է միջոցներ ձեռնարկի, որպեսզի նրանց դավադիր նպատակները, իսկ մենք հասկանում ենք, որ Ռուսաստանի թիրախը Արցախը չէր, իրենք Արցախի հարցը լուծել էին Պուտինի հայտարարությամբ դեռևս 2020 թվականի պատերազմից հետո նոյեմբերի 27-ին, եթե չեմ սխալվում, ապա դեկտեմբերին արված զույգ հայտարարությունները, որ միջազգային իրավունքի տեսանկյունից Արցախը, Ղարաբաղը եւ հարակից տարածքները համարվում են Ադրբեջանի մաս. Ուրեմն նպատակը ռուսական ներկայության հենց հասնելն էր Հայաստանում գործընթացների այնպիսի կետի, որտեղ իշխանությունը չէր կարողանա դիմանալ եւ կընկրկեր ու Հայաստանը հնարավոր կլիներ Հայաստան վերադարձնել Ռուսաստանի այն ազդեցության ծավալը, այն մասշտաբը, որ իրենք պատկերացնում են. Դա չհաջողվեց 2020 թվականին անել, այ դրա համար գործընթացները այսքան երկար տևեցին, տեղի ունեցավ 2021 թվականի հունիսի համապետական ընտրությունները եւ այն, ինչ հիմա Ռուսաստանը անում է եւ այն հայտարարությունները, որ մենք լսում ենք Ռուսաստանից, ուղղակի վրեժխնդրություն է հայ ժողովրդին այդ ընտրության համար. Ստեյության Ռուսաստանը վրեժխնդիր է լինում հայ ժողովրդին սեփական ճակատագիրը որոշելու համար։ Եվ սա ամենակարևոր ուղերձն է, եւ դա պիտի մեզ համար մոտիվացիա դառնա մեր գործողությունների համար, մեր վարքագծի համար այս պահից ի վեր։ Եվ այն, ինչ այն գործընթացները, որոնք մենք հիմա արդեն մոտավորապես կանխատեսում եւ պատկերացնում ենք, որ առաջիկա ժամերին պիտի հարուցվեն Հայաստանի գլխավոր հրապարակում, մայրաքաղաքում, Հայաստանի իշխանությունները, ուժային բոլոր կառույցները պիտի մի նպատակ հետապնդեն եւ մի շահ պիտի հետապնդեն, դա պետության, պետականության շահն է, եւ որևէ մեկի ինչի ներվի, եթե իրենք այդ շահով չառաջնորդվեն, եւ այստեղ շատ էական է, որպեսի մենք նաեւ որպես կուսակցություններ համատեղ, թեկուզ ոչ այսպես կոնսոլիդացված, բայց մեր ձգտումներում, մեր հայտարարություններում համախոհություն ունենանք, որ որևէ կուսակցական շահ, որևէ անձնական, քաղաքական ամբիցիա չի կարող ավելի կարևոր լինել, քան այս պահին պետության, պետականության պաշտպանության դիրքերում գտնվելն է, եւ այն բոլոր ապօրինությունները, որոնց վերաբերյալ տարբեր հայտարարություններ են հնչում, եւ որ գործողություններ են սպասվում, այդ թվում նաեւ Ստեփանակերտից սպառնալիքներ են հնչում, պատգամավոր, չգիտեմ, միջորդիկին սպառնում է, պիտի արժանանան շատ համարժեք գնահատականների, եւ եթե իշխանությունը ի վիճակի չի, օրինակ, այդքան մեծ դաշտ դաշտի սուբյեկտներին, հա, իրենց սպառնացող սուբյեկտներին պատասխանել, քաղաքական ուժերը պետք է իրենց բաժինը վերցնեն, իրենց պատասխանատվությունը Հայաստանի պետականության, Հայաստանի ինքնիշխանության եւ Հայաստանի անկախության պաշտպանության համար, ուղղակի հորդորում եմ, խնդրում եմ, իջեցնենք մեր կուսակցական դրոշները, որպեսի բարձրանա Հայաստանի դրոշը, որպեսի մենք պատվով կարողանանք դուրս գալ այս ծանը, ողբերգականորեն ծանր իրավիճակից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցս հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանն է։ Շարունակենք հետևել առաջինի աշխատանքին, մենք ուղիղ եթերում ենք, արտակարգ ռեժիմով ենք աշխատում, վարկյաններ անց ձեզ ներկայացնելու եմ կարևոր տեղեկությունները։